Կարլեն Վերմիշյանն է ապրելու երկիր կուսակցության կողմից առաջադրված Լորի Բերթի համայնքապետի թեկնածուն։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում եկել է հանդիպելու Ուրուտի բնակիչներին։ Մաննո Կարլեն, ես Արքարագից եմ։ Ահա, արդեն ճանաչեցի։ Ձեր լավը ես շատ եմ լսել։ Շնորհակալ եմ ձեզանի, շատ-շատ ապրեք։ Մենք սկսել ենք մեր նախընտրական քարոզարշավը, այսօր որոշել ենք ձեր գյուղում անցկացնել։ Իսկ ուզիմ, որ լավ ուղի, լավ ուղի, մեր մանավան ճահելների ապագան, ես արդեն վիծացել եմ ոչինչ, ճահելների ապագան լավ ուղի։ Շնորհակալ ենք ձեզանից, ես է խոստանում եմ, որ մենք փորձել ենք նենց ապագան ստեղծել, որ երիտասարդը որոշ չափով արդեն իմացել եմ, լսել եմ, իսկ ուզիմ, որ լավ ուղի, աշխատանքները ձեր ապագան աշխատանքները լավ ուղի։ Շնորհակալ ենք ձեզանից։ Կարլեն Վերմիշյանը ծնվել է Ագարակ գյուղում 2018 թվականից մինչև 2022 թվականը եղել է Հայրենի գյուղի վարչական ղեկավարը, հիմա գյուղատնտեսությամբ է զբաղվում։ Ասում է ցանկանում է իր համայնքը ավելի բարեկարգ ու զարգացած տեսնել, այս պատճառով է, որ առաջադրել է իր թեկնածությունը համայնքապետի պաշտոնի համար։ Թեկնածուն առաջնորդվում ու առաջնորդվելու է ստեղծել և զարգացնել կարգախոսով։ Շրջելով գյուղում Կարլեն Վերմիշյանը մարդկանց ներկայացրեց ծրագրերը, որոնք ընտրվելու դեպքում անպայման կյանքի է կոչելու։ Կոնկրետ Ուրուտ գյուղի հետ կապված որպես առաջնային լուծում պահանջող խնդիր տեսնում է անխափան ջրամատակարարումը, բայց սա չի նշանակում, որ մյուս հարցերը անտեսվելու են։ Կարլեն Վերմիշյանի տեսադաշտում նաև ներհամայնքային ճանապարհների հիմնանորոգման, գիշերային լուսավորության, բակերի ու խաղահրապարակների բարեկարգման, աղբահանության հարցերն են։ Ամեն ինչ անելու են, որպեսի համայնքում մեծացնեն մանկապարտեզների, արվեստի, երաժշտական դպրոցների ու մարզադպրոցների թիվը։ 9 խոշորացված համայնքը մենակ իմ գյուղում, Ակարագը մանկապարտեզ կա, այդ էլ խոշորացումից առաջ այդ մանկապարտեզն եղել, այսօր ես խոշորացման ընթացքը ճիշտ է, ես չեմ կարող ասեմ ընդհանուր առմամբ ոչ մի հարց չլուծվել, ահագին բաներ կան դեպի լավը գնացելա, բայց առաջնահերթ մանկապարտեզն է, որ երեխաների զարգացման համար, սպորտը, մշակութային կյանքը, նմանատիպ խմբակներ պետք է ստեղծի, որ երիտասարդները ընդհանուր դրանով զբաղվեն, ոչ թե թողան համայնքները լքեն։ Մոտ 1000 բնակիչ ունեցող Ուրուտ վարչական բնակավայրի զգալի մի հատված տարիներ շարունակ կանգնած է կենարար ջրի խնդրի առաջ։ Գյուղի կանայք ամեն օր դույլերով հարևան թաղամասի բնակիչների տներից ջուր են կրում, լվացկանելու, աման լվանալու, կենցաղային այլ հարցեր լուծելու համար։ Դժգոհում են, առանց այդ էլ գյուղի աշխատանքը շատ ծանր է, դրան էլ գումարվում է ջուր բերելու ամենօրյա պարտականությունը։ Խնդրով շատ են դիմել պատկան մարմիններին, սայլը տեղից չի շարժվում։ Աստեղից ենք, այս հարևանի տանից ենք ջուրը բերեմ։ Քորփա երեխեք ունենք, 6 ամսական, 1 տարեկան, լվացք, ամեն ինչ, ամեն ինչ ջրով է բալակյան։ Իսկ գյուղի երեխաները զրկված են իրենց բնակավայրում նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Գյուղի մի քանի ընտանիք իր երեխային Ստեփան Ավանի մանկապարտեզ է ուղարկում, բայց շատ ընտանիքներում սա լրացուցիչ ծախս է, իսկ երեխայի համար մանկապարտեզը երազանք։ Կան էլ մի սուր ուրեխա կա, արդեն ես թվերը արդեն բերեմ այն բոլ։ Ով կարողանում է ուղարկում, ով չի կարողանում չի ուղարկում, որովհետև դա գումարի խնդիր է։ Ամսական ասենք դրա համար համ ուտելու համար են տալի, համ տանելու համար են տալի, իսկ որ ստեղ լինի մենակ ինձ թվում է ինչ որ շատ չնչին կլնի, քանը շատ չի լինի էլի։ Վերոնշյալ հարցերի ու գյուղում առկա այլ խնդիրների մասին ուրուցիները կիսվեցին թեկնածուի հետ։ Ես ձեզ ընդամենը մի բանքը խոստանամ, որ մեր ընտրվելու դեպքը ուսակցությունը ամեն հարցում մեզ աջակցելու է, արագն այդ մենացած տեղերը որտեղ անցել են, 120 միլիոնի կարգի մեր համայնքին ընդհանուր ներդրումություն կանեն, մենք էլ հետամուտ կլինենք ջրի հարցին։ Քարոզարշավի ընթացքում Կարլեն Վերմիշյանի հետ են նաև թիմակիցները։ Անի Սերոփյանը ավականու անդամի թեկնածու է, Ուրուտ գյուղից է Քաջատեղյակ գյուղի բոլոր խնդիրներին։ Բավականին խնդիրներ կան այստեղ ու բավականին թեթև խնդիրներ էլ չեն իրականում, այն որ հենց հիմքից կան այդ խնդիրները ու երբեք այդ լուծումը չի ստացվել, չնայած մի քանի ընտրությունների ժամանակ խոսակցություններ եղել են, որ այս ալուծվելու են ալուծվելու, բայց երբեք այդ լուծումները չի ստացվել։ Համայնքապետի թեկնածուն Կարլեն Վերմիշյանը շատ է կարևորում նաև բնակիչների մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը և այս առումով էլ աշխատանքներ են տանելու, որպեսի մարդիկ չխուսափեն մասնակցել հանրային լսումներին, ավականու նիստերին, ունենան արտահայտվելու հնարավորություն։
Իդեպ քարոզարշավի ժամանակ շատերը տեսախցիկից խուսափում էին, արտահայտվում ավելի ցածր, բայց հետո տեխնացուի հետ անկեղծացան, որ իրենց սպառնում են, երբ այս կամ այն խնդրի մասին բարձրաձայնում են։ Սա անթույլատրելի արարք է, նշեց ապրելու երկիր կուսակցության ներկայացուցիչը։ Հետո մարդկանց կոչ արեց, ընտրել հանուն արդարության, հանուն հավասարության և իրենց համայնքի զարգացման։